Յուրաքանչյուր տարվա ավարտին ամերիկահայ կազմակերպություններն ամփոփում են անցնող տարվա գործունեությունն ու հաշվետվություն տալիս իրենց անդամներին կատարած աշխատանքի վերաբերյալ։ Օրերս Վաշինգտոնում Հայաստանի դեսպանատանը տեղի ունեցավ ամերիկայի հայկական համագումարի տարեկան ամփոփիչ միջոցառումը։ As we reflect, տարին ամփոփում ենք դրական արդյունքներով։ Պատրաստ ենք հաջորդ տարի նոր ջանքեր գործադրել հաջողությունները կրկնապատկելու համար։ Անցնող տարվա ձեռքբերումներից էին մեր անցկացրած քարոշական համաժողովը, որի ընթացքում անցկացրեցինք հարյուրավոր հանդիպումներ ԱՄՆ կոնգրեսում, ինչպես նաև հայկական հանձնախմբի ընդլայնում ի տարբերություն թուրք-ադրբեջանական հանձնախմբերի։ Բացի այդ, այս տարի ավելի շատ կոնգրեսականներ միացան հայոց ցեղասպանության բանաձևի աջակցմանը։ Հրավիրված բանախոսների շարքում էր ԱՄՆ մի քանի նախկին վարչակազմերի աշխատակից Արամ Բախշյանը, ով խոսեց հայկական սփյուռքի մարտահրավերների և հայապահպանության խնդիրների մասին։ Հայկական սփյուռքը տարանջատելով 3 հիմնական սերունդների, Բախշյանը ընդգծեց սփյուռքային կառույցների կարևորությունը հայապահպանության հարցում։ Կարծում եմ այստեղ ներկաներից հիմնական առաքելությունը պետք է կայանա հաջորդ սերունդներին արժեքների փոխանցման մեջ։ Կարևոր է փոխանցել ոչ միայն գոյության պահպանման պայքարի մասին հիշողություններ, այլև հաջողության պատմություններ։ Երկար տարիների Ամերիկայի հայկական համագումարի անդամ և աջակից Գոհար Անտոնյանն էլ հիշում է, որ իր հայկական ծագման մասին մշտապես լսել է իր ծնողներից։ Նա երկար տարիներ կամավոր գործունեություն է ծավալել ի նպաստ համագումարի։ Միջոցառման ընթացքում Անտոնյանն ու այլ աջակիցներ ստացան պարգևատրումներ։ By all means, I will never. Միշտ կաջակցեմ Ամերիկայի հայկական համագումարին, նրանք մեր ձայնը լսելի են դարձնում Միացյալ Նահանգների կոնգրեսում եւ այլուր։ Կազմակերպության գործադիր տնօրեն Բրայան Արդունին միջոցառմանը ներկայացրեց անցնող տարվա ընթացքում կազմակերպության կատարած աշխատանքներն ի նպաստ Հայաստանի ու Ամերիկահայության, ինչպես նաեւ ներկայացրեց հետագա ծրագրերը։ Մենք կշարունակենք մեր աշխատանքները, մասնավորապես հայկական հանձնախմբի ընդլայնման մեր կազմակերպության դիրքերի ուժեղացման ուղղությամբ, վստահ լինելու համար, որ մեր ձայնը լսելի է ԱՄՆ կոնգրեսում։ Իր հերթին կազմակերպության խորհրդի անդամ Անի Թոթան կոչ արեց օժանդակություն ցուցաբերել կազմակերպությանը, որի շնորհիվ հնարավոր է ավելի արդյունավետ պաշտպանել Հայաստանի ու Ամերիկահայության շահերը Վաշինգտոնում։ Տարեկան այս միջոցառումն այս տարի նվիրված էր հայազգի աշխարհահռչակ Շանսոնյե Շարլ Ազնավուրի հիշատակին։ Այս շրջանակում միջոցառմանը հնչեցին Ազնավուրի գործերը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։